Երբ Ռուսաստանը ոդկը քաշել է այստեղից, մենք Սարդարապատյան թռիչքով վերականգնել ենք մեր պետականությունը, վերականգնել ենք մեր տարածքները ինչ որ չափով եւ սկսել ենք աշխարհի հետ ոդ գցել։ Եվ հենց Ռուսաստանը վերացել է վերադարձել է Թուրքիի հետ ձեռքի տված, նորից մեզ մցրել է այս փակուղին, ու նորից ջարդուփշուր է արել, ու նորից կեղեքել է, նորից մոլորեցրել է, նորից կտրտել է։ Եվ դրա ամենաակնառու վկայությունը երբ 21 թվականի Մոսկվայի պայմանագիրն է մարտի 16-ի եւ նոյեմբերի 9-ի խայտառակ հայտարարությունը, որ Վլադիմիր Պուտինը ուղիղ եթերում ասաց, որ ինչու կարդամ, ես եմ գրել այդ փաստաթուղթը, ինչու պետք է կարդամ։ Հիմա տեսեք ինչ է գրել այդ փրկիչ Վլադիմիր Պուտինը մեր համար։ Սա է գրել. Ինչ կապ ունի Սյունիքը Արցախի հետ, եթե նույնիսկ ընդունում ենք Ստալինյան սահմանները, իհարկե չենք ընդունում, բայց եթե նույնիսկ ընդունում ենք, ինչ կապ ունի Սյունիքի հետ, ինչ կապ ունեն Հայաստանի վրայով անցնող ճանապարհները, որ պիտի Թուրքիան եւ Ադրբեջանը միացնեն իրար, ինչ կապ ունի այդ պանթուրքիստական ծրագիրը իրականացումը, կհարցնենք, շատ մեծ կապ ունի, որովհետեւ Ռուսաստանի համար նախընտրելի է Թուրքիային ներս թողնել այստեղ, մեզ Թուրքին նվեր տալ, քան թե թույլ տալ, որ արևմուտքը այստեղ մտնի։ Միևնույնն է, ինքը գնում է, իր համար մեկ է գնում է ինքը, բայց ինքը մտածում է, եթե ես արևմուտքին թույլ տամ այստեղ մտնի, էլ չեմ կարողանա իրեն հեռացնել, իսկ Թուրքին օրերից մի օր, եթե վերադառնամ, կարող եմ հեռացնել։ Բնական է, չէ՞, Թուրքիան Ամերիկա չէ, այնուամենայնիվ հա Հայաստանի համեմատությամբ հզոր է, բայց Ռուսաստանը եթե հզորանա, մտածում է, որ Թուրքիային դուրս կմղի, եւ դրա համար տալիս է Թուրքիային։ Պարզ աշվարկ է, քաղաքականության մեջ միջազգային հարաբերություններում սեր չկա, կան շահեր, խիղճ չկա, ոչ մի բան էլ չկա, միայն շահ կա, իսկ Ռուսաստանի ռազմավարական շահերը բացարձակապես հակառակ են մեր ռազմավարական շահերին, մեր ապրելու իրավունքին, մեր ապրելու նպատակին, մեր արժանապատվությանը, մեր լինելիությանը, մեր պետականությանը։ Եվ հենց այնպես չեն ասում, միանանք Ռուսաստանին, որ լավ խոպան գնանք, կամ Ռուսաստանը գոնե կեսին պաշտպանեց, մի ձեռքը կտրեց, մյուսը չկտրեց, սա էր պաշտպանելը։ Եթե մենք ունենանք, այդ մասին էինք խոսում, հարցին են պատասխանում մեր քաղաքացու, որ ասում է, ինչու ես թողնում, որ գնան խոպան։ Ռուսական կայսրության գաղութային քաղաքականության հետևանք է, որ մենք չունենք տնտեսություն, որ մեր երկրում չկա արդարություն, չկա ապրուստ, չկա աշխատանք, այդ պատճառով էլ ստիպված մեր ժողովուրդը, ինչպես ժամանակին խեղճ մշեցին, գնում էր Պոլսում բեռնակրություն անելու եւ իր դիկտոր հացը վաստակելու, այսօր էլ գնում է ռուսական կայսրություն Սիբիրները։ Սիբիրի ձյուները նույն Դերձորի անապատներն են, պարզապես ավազի փոխարեն ձյուն է, ժողովուրդ ջան, սթափվենք եւ հասկանանք, մենք պետք է մեր պետությունը ունենանք, պետք է ինքնիշխան լինենք, անկախ լինենք, հզորացնենք մեր տնտեսությունը, ապահովենք աշխատանք, ապահովենք հնարավորություն մեր ժողովրդի համար, մենք պետք է հնարավորություն ստեղծենք, որ մեր ժողովուրդը, որ միլիոնով արտագաղթել է, հետ վերադառնա, 2 միլիոն ժողովրդով ծերացող բնակչությամբ մենք չենք կարող պետություն ունենալ այս տարածքում, սա բացառված է, պետք է մեծ հայրենադարձություն լինի, իսկ Ռուսաստանի կրունկի տակ մնալով մի քանի տարի հետո մենք ևս 1 միլիոն կկորցնենք ու կվերանանք, կգնանք։ Եթե մենք այսօր մի փոր հաց ուտելու համար, այն էլ հարցական է այդ հացը կլինի թե ոչ, մեր երեխաների, մեր թոռների ապագան գիտակցաբար զոհաբերում ենք, ուրեմն մենք մարդ կոչվելու իրավունք չունենք։ Կրկնում եմ, եկեք մեզ չխափենք եւ Եվրոպայի շահի տեսակետից չմտածենք, բավական է ստամոքսը գերակայի սրտին եւ ուղեղին, ովքեր ստամոքսով են մտածում, թող հեռու քաշվեն, բավական է, եւ բավական է ամբոխի ու սրիկայի ձայնը գերակայի հայի ազգային շահի ու հերանկարի զավակների շահի ու զավակների ապագայի նկատմամբ, բավական է, բավական է ամբոխով լրացնել ազգին, վերջ տվեք, սա ինչ մոտեցում է, մտածել չգիտեք, հեռու գնացեք, անելիք չունեք, կոմ քաշվեք, անողներ կան, մի խանգարեք, ոտքի տակ մի ինգեք, այսքան բան։